Հանուն ինչպիսի համայնք ունենալու օգտին քվեարկեցիք։ Չեմ քվեարկել, կնոջս եմ բերել, ճիշտ ասած, կուզեմ, որ լավ լինի ամեն ինչ, չգիտեմ, այս ֆարշ-մարշ բաները։ Եվ ինչպիսի համայնք եք ուզում ունենալ, լավ, այսպես ասած։ Որ մեկը մեկին սիրի, հարգի։ Շնորհակալ եմ։ Էջմիածնի համայնքի համար։ Որ ինչպիսին լինի համայնքը։ Լավ լինի, հույսով ենք, որ շատ լավ է լինելու, որտեղ մեր ընտրածը մեր ուզած մարդն է։ Չեմ կարող անուն ասեմ, հա, անուն չեմ ասի, բայց հավանում ենք իրան, ինքը աշխատող տղա է, գրագետ տղա է, վերջը։ Հանուն ինչպիսի համայնքի քվեարկեցիք։ Էդի գաղտնիք թող մեզ մոտ։ Չեմ հարցնում ում, ասում եմ ինչպիսի համայնք ունենալու օգտին քվեարկեցիք։ Շատ լավ, բարեկեցիկ համայնք։ Այդքան բան։ Մեր երեխաների, մեր թոռների ապագայի մասին ենք մտածում։ Լավ համայնք ունենալու, բարեկարգ, բարեկարգեն, մտածեն քաղաքի մաքրության մասին, այնպես չի, որ շատ լավ վիճակում է մեր քաղաքը։ Շնորհակալություն։ Հանուն դրա ընտրում ենք, հանուն մեր բարօրության։ Հանուն, հանուն հանունի քվեարկեցինք։ Ինչպիսի համայնք եք ուզում ունենալ։ Այնպիսի համայնք, որ հիմա ունենք, էլի չենք դժգոհում, բայց ուզում ենք ավելին ունենանք։ Ավելի բարեկարգ, ավելի Մարդը միշտ ձգտում է ամենային։ Հետևաբար այն պահին, որ ինչպիսի համայնք որ մենք ունենք, բնականաբար որպես մարդ, իսկ մարդը անընդհատ ամենի է ձգտում, ձգտում ենք ամենային։ Ինչպիսի համայնք ունենալու օգտին քվեարկեցիք։ Լավ, գերազանց։ Մեր համայնքի։ Որ ինչպիսի համայնք ունենաք։ Որ ունենանք բարեկարգ, լավ, ինչ ասեմ, լավ համայնք ունենանք։ Բոլորս էդ ենք ուզում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։